Ողողված էր երկինքը կրակ ու մառախուղով, արծիվների պես բարձր էին նրանց ոգին ու խիզախությունը, քայլեցին հողում, որ ոսկի չէր, բայց նրանց սիրտը լցված էր հայրենիքի սիրով։ Արյան յուրաքանչյուր կաթիլ նրանց անունն էր, անմար աստղ նրանց հերոսական ճակատին։ Թող լռությունն էլ վկայի նրանց մասին, քանի դեռ հողը շնչում է նրանց ոտնահետքերը։ Նրանք մեզ սովորեցրին, որ հայրենիքը ոչ միայն հող է, ոչ միայն քար, այլ այն սերը, որ անզիջում է, անսասան, որը պահում է անգամ երբ կորսված են մեր աչքերից։ Ու երբ լույսն ու հանգիստը վերադառնում են, մենք զգում ենք նրանց շունչը քամում, հոսում, երգում. «Անմահ եղեք, մեր որդիներ, մեր քաջեր, կյանքը ձեր նվիրական արարքը չի մոռանա»։ Վերջաբան խոսք. Այսօր մենք հիշում ենք նրանց, ովքեր սիրեցին երկիրն իրենց բոլոր ջերմությամբ, ովքեր կռվեցին ազատության, արդարության համար։ Նրանք սոսկ ժամանակից հեռացան, բայց նրանց հոգին ու արիությունը միշտ կմնան մեր մեջ, մեր երեխաների մեջ, մեր երկրի շնչում։ Հիշենք նրանց, հարգենք նրանց, ապրենք նրանց փրկած հայրենիքում, վառ պահելով նրանց հերոսությունը մեր սրտերում։